բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, ժողովրդական բժշկություն Արևմտյան Հայաստանի մեջ, Aurora Մարդասիրական նախաձեռնությունը $500,000 կհատկացնե Արցախի մեջ իրականացվող նախագիծերուն, Սոսեցին Ամուր Գարչաձե հայրենի հողին և գշարունակե շենացնել, Մուսալեր, Դուներ և Ջարդարաբեդություն, Արևմտյան Հայաստանի մեջ սաստիկ ցուրտը գտածահարած է Փնականոն Գյանքը, Կոստանդնուպոլիսի Արագ Գյուլեր թանգարանին մեջ բացված է ուրիշ Կոստանդնուպոլիս խորաքիրով ցուցահանդես, Հայկը գանդարեր աշխարհի խոշորագույն որմնանկարի վրա Խաժակ Սիրեգանյան. 19-20-րդ դարերուն Արևմտյան Հայաստանի Մարաշի փնակլիմայական պայմանները առողջարար, օձը չրարած բնությունը, սննդեղենի արադությունն ու անարադությունը բարերար աստեցություն ունեցած են դեղվույն բնակչության առողջական վիճակին վրա, սակայն չրափաշխական նախնական թերությունը, գանխարգելիչ միջոցներու առավել մակրության բացակայությունը պատճառ կլան, որպեսզի ախտավարակ հիվանդությունները արագորեն տարածվին քաղաքին մեջ, հատկապես չուրով փոխանցվող հիվանդությունները մեծ ավերներ կգործեն, բազմաթիվ կյանքեր խլելով բնակիչներեն։ Մարաշի մեջ նույնպես հին ժամանակ բժիշկներ չեն եղած և այդ թերը մասամբ կատարած են բժշկական որոշ գիտելիքներ և փորձ ունեցող անձնավորություններ, որոնք բուժման հնավանդ եղանակներով գահաճող էին դարասեր հիվանդություններ բուժել։ Դժբախտաբար շատ բան գործված և մորցված է անցյալի այդ փորձություններեն։ Այնուամենայնիվ, Մարաշ ցիդարեցներու վկայությամբ շարքման տանիքներու մոտ մինչև վերջին ժամանակները գային հեքիմարան անունով ցերակիր քիրքեր, որոնց մեջ գրված են բազմաթիվ թեղակիրներ։ Aurora Մարդասիրական նախաձեռնությունը հայտարարած է Արցախի մեջ 2020 թվականի պատերազմեն ետք լուրջ հումանիտար ճգնաժամի մեջ հայտնված մարդկանց օգնելու աջակցության նոր շրջանի մասին։ Aurora 2021-ի մրցանակի թափնեգիր Ջուլիեն Լուսենգեն ընդդրաձե 13 նախագիծ, որոնք կստանան մրցանակի միջոցները և անոնք օգտագործեն դեղական բնակչության հրադաբ կարիքները բավարարելու համար։ Այս շրջանին Aurora-ն $500,000 կհատկացնե Արցախի մեջ իրականացվող նախագիծերուն։ 2021 թվականի թեկնեմբերի 12-ին Aurora-ն և Հայաստանի մեջ մագի ներկայացուցչությունը Երևանի մեջ ցուրտ ծննդյան դոնավաճառ կազմակերպած են։ Միջոցառման ողջ հասույթը մոտ $25,000 գուղվի ցմերային շրջանին Արցախեն տեղահանվածներու բարենային անվտանգության ապահովման։ Aurora-ն արդեն ավելի քան $1,740,000 հատկացուցած է Արցախի մեջ 80 նախագիծերու աջակցության և օգնած է տարածաշրջանի 131,000 բնակիչի։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Սոս համայնքի բնակիչները կշարունակեն արարել սեփական հողի վրա շենացնելով այն։ Այս մասին ասաց Սոս համայնքի ղեկավար Հունան Քրիքորյանը։ Անոր խոսքով, մոտ 300 տարվա պատմություն ունեցող քյուղի անունը ձգած է Սոսի ձարի անունով։ Իր խոսքին մեջ Հունան Քրիքորյանն ասաց է. Արցախյան 44-օրյա պատերազմեն ետք Հաթրութի շրջանեն տեղահանված ընտանիքներ հաստատված են քյուղին մեջ և օգտված են տեղահանվածներուն դրամատրվող տարբեր աջակցություններեն։ Քյուղի թբրոցը նորագառույց է, այստեղ կհաջախե 168 աշակերտ, որմե 7-ը տեղահանված ընտանիքներու երեխաներ են։ Անդրադառնալով բնակչության սպառվածության, Քրիքորյանն ասաց է, որ հիմնական ուղղությունը քյուղադնդեսությունն է։ Մուսալերը գտնվեր, գտնվի Սուրբ Կրային Անտիոք քաղաքին հարավարևմուտքը, ներկայիս Անտակիա Արևմտյան Հայաստանի մեջ, որը գնայի միջերկրական ձովին։ Ան կփականար հիմնական 6 հայկական քյուղերը՝ Բիթյաս, Հաջի Հաբիբլի, Յողունլուկ, Խդրբեկ, Վակով և Կաբուսիե։ Մուսալերցիներուն ճնշող մեծամասնությունը բնակարանադեր էր։ 11 հուլիս 1939 թվականին կատարված հետազոտությունը նկատարելի մանրամասնություններ գուտա Դուներուն, Բարդեզներուն և Թաշտերուն վերապերյալ։ Հավանաբար հետազոտությունը պատվիրված էր ֆրանսիացիներուն և կատարված մուսալերցիներուն գոմե 23 հուլիս 1939 թվականին առաջ Սանջակի շրջանեն զանգվածային բարբումի ժամանակ հայերու անշարժ և շարժուն գույքերու քանակին, չափին և արժեքին, ինչպես նաև տրամական ունեցվածքին մասին արձանագրություններ պահելու նպատակով։ Ուղեկից բացատրություններու կամ հստակացումներու բացակայության պատճառով հիշյալ հետազոտության մեջ նշված թիվերուն մեթոդապանությունն ու ճշգրտությունը կմնան հարցական։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ Արևմտյան Հայաստանի մեծ ծմերի իշխանության դակ վերցուցած է երկրի քրեթե բոլոր ոլորտները։
Աննախադեպ ցուրտը այս տարի ևս իր դհաճ անակնկալները պատրաստած է և ամենայն հավանականությամբ դեռ երկար կշարունակվի։ Մասնավորապես ցույնի արատեղումներու և սաստիկ փուկի հետևանքով փակեն արևմտյան Հայաստանի հարավարևելյան շրջաններու ճանապարհները։ Որոշ նահանգներուն մեջ, ինչպիսին են Մուշը, Վանը, փակված են նաև շարքմահասարակական վայրեր և բոլոր ուսումնական հաստատությունները։ Ծառայություններով աշխատողները ամենօրյա դքնաճան աշխատանքով գմակրեն մայրուղիները և միջքյուղական ճանապարհները, որոնք կար ժամանակի ընթացքին գրգին կծածկվին ցույնով։ Պատկան մարմինները գոչկուղեն վարորդներունը լալ ըսկուշ։ Ցուցահանդեսը, որը անվանած են Ստամբուլի աչք, մագանունը գրող Արագյուլերի բազմազան թեմայով արխիվի պատվին, այցելուներու համար բացված է լուսանգարիչի Գոմե Գոստանջուբոլիսի մեջ կադարված հայտնի լուսանգարներու աշխարը։ Ցուցահանդեսը, որու դիզայնը կպատկանի Արագյուլերի անվան արխիվան և հետազոտական կենտրոնին, կներարե Կոստանդուբոլիսի 58 դարբեր սև ու սպիտակ լուսանգարներ, Ստամբուլի Սլայդ դուպեր, արխիվային դուպեր գյուլերի բնագարանեն, ֆոտոխցիկ և 1950-1960-ական թվականներուն կոնտակտային դպագրության նմուշներ։ Ցուցահանդեսին ներկայացված են նաև քրամեքենա, որու միջոցով Արագյուլերը քրած է պատմվածքներ միջնակարգ դպրոցական դարիներուն։ Պատմական նյութեր ուսումնասիրող Խաժակ Սիրեգանյանը թիմադեդրի ռեջին քրած է «Հայկական դարեր» աշխարհի խոշորագույն որմնանկարի վրա Ջովանի Բատիստա Դիեբոլոյի հայտնի որմնանկարը, որը կհամարվի ամենամեծ աշխարհին, կզարդարե Գերմանիայի միջնադարյան Վյուրցբուրգ քաղաքի բավարական եպիսկոպոսներու բալադը, ըստ գերմանացի գիտնականներու հավանական է այն վարգածը, որ չահով ու քրիչով ձեռունին Մեսրոպ Մաշտոցն է, հայ քիրերու քյուդի հեղինակը։ Ինչ կվերապերվի դարերուն, ապա հարգ է նշել, որ Դիեբոլոյի որմնանկարի վրա անոնք 43-ն են, 7-ով ավելի, քան Մաշտոցի դարերը։ Պատկերելով հայկական քիրերն ու անոնց ստեղծողին, Դիեբոլոն կուցե ցանկացած է հանրությանը ներկայացնել աշխարհին առաջին քրիստոնեությունն ընդունած ժողովրդին, իսկ դարերուն մեջ որոշ գաղտնի հաղորդակրություն պահված է, որը սակայն մինչ օրս չէ բացահայտված։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական հանինա բարերքը։ Դես Հալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։